Պետրոս, անցած անգամ դու չհասկացար, որ սրան այլևս ստե կանչել չի կարելի։ Ասենք, որպես ինչ ես կանչում, խելոք մարդ լինի, զարգացած, կրթված, ասենք, աշխարհից բան հասկացող մարդ լինի, կանչես տեսակետ հայտնի, ասես դրա համար եմ կանչում։ Էդի չկա։ Կարգավիճակն է, կարգավիճակն էլ ինչ, բազմաշերտ դավաճան։ Մարդ, որը իր պատերազմում զոհված հերոսական որդու արյան գինը համեմատում է Ադրբեջանից ներմուծված բենզինի գնի 80 դրամ տարբերության հետ։ Բազմաշերտ դավաճան, այն քաղաքական թիմից սկսած մինչև հայրենիքի դավաճանություն սաղով անցել է։ Հիմա անխղճություն չի քո արածը։ Դու ինչ ես էլ եկե։ Բայց դու չես ասում, Պետրոս, այն ժամանակ, որ ես մթոմ ընդդիմադիր պատգամավոր էի, այն ժամանակ, որ ես հանրահավաքներից ելույթ էի ունենում, ասում էի, Նիկոլ պատասխան ես տալու, Աննա պատասխան ես տալու, մեր երեխեքի համար, իրանց, բա այն ժամանակ ինչի չէր կանչում քեզ Պետրոսը, էդ ինչի՞ հատ ես տաքացե վրեդ, բայց հարցը քեզ չի հետաքրքրում։ Ամեն զանգելուց պիտի գլուխդ կախես գաս։ Դե եկել ես, բարով ես եկել, ինչ ասեմ։ Ես եմ քեզ կանչե։ Դու ես չէ՞ եկել։ Բայց գալուց չգիտեի նաև ուր ես գալու։ Եկել ես չէ՞, դե հանգիստ նստի տեղդ։